Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, կրթության մինչև 2030 թվականի զարգացման պետական ծրագիրը հաստատելու մասին օրենքի համաձայն նախատեսված է, որ պետք է ձևավորվի ակադեմիական քաղաք, որը կհանդիսանա որակյալ բարձրագույն կրթության և հետազոտության համար արդիական կրթական միջավայր։ Օրենքի համաձայն ակադեմիական քաղաքը պետք է ապահովի ուսումնական հաստատությունների, գիտական ու արտադրական կազմակերպությունների միջև ցանցային սիներգիական համագործակցության ընդլայնումը, ներառելով ժամանակակից, վիրտուալ, սոցիալական, ֆիզիկական ենթակառուցվածքները։ Ակադեմիական քաղաքի միջոցով մենք նաև հասցեագրելու ենք կրթության ռազմավարությամբ սահմանված միշար կարևորագույն թիրախների ապահովումը, որոնցից են առնվազն 4 բուհ միջազգային վարկանիշային աղյուսակների լավագույն 500-ակի մեջ ունենալը, օտարերկրյա ուսանողների թիվը առնվազն կրկնապատկելը, բարձրացնելով բարձրագույն կրթության համակարգի միջազգային հեղինակությունը։ Նախատեսվում է, որ ակադեմիական քաղաքը բաղկացած կլինի 3 կլաստերներից, որտեղ տեղակայված կլինեն համապատասխանաբար արվեստների ուղղության համալսարանը, տեխնոլոգիական ուղղվածության համալսարանը, իսկ 3-րդ կլաստերը, որը բավական մեծ է, կարող է ընդգրկել ինչպես կրթական, սպայական ուղղվածության բուհերին, այնպես էլ հյուրընկալել միջպետական ու մասնավոր բուհերին։ Այստեղ համապատասխան քաղաքաշինական լուծումների պարագայում կարող է քննարկվել նաև ազգային ստադիոնի տեղակայման հարցը։ Նման մեծածավալ ծրագրի իրականացումը պահանջում է իրականացնող կառույցի առկայություն, որը ներգրաված կլինի ծրագրի իրականացման ամբողջ շրջափուլում, նախապատրաստումից մինչև բուն իրականացման գործընթաց, այնուհետև նաև ակադեմիական քաղաքի կառավարում, որտեղ ստեղծված ենթակառուցվածքները նախատեսելու են նաև վարչարարության ու կառավարման մի ամբողջ համակարգ։ Այս որոշմամբ մենք հիմնադրում ենք ակադեմիական քաղաք հիմնադրամը, որը կազմակերպելու, համակարգելու և վերահսկելու է ակադեմիական քաղաքի ստեղծման աշխատանքները։ Նախնական փուլում հիմնադրամին են ամրացվելու ակադեմիական քաղաքի կառուցման համար անհրաժեշտ հողատարածքները և կառավարության որոշմամբ սահմանված են հստակ ժամկետներ։ Մեկամսյա ժամկետում մենք պետք է ներկայացնենք այն գույքի ցանկը, որը պետք է հատկացվի ակադեմիական քաղաքի համար, և այնուհետև առանձին կառավարության որոշումներով բերելու ենք դրան կոնկրետ հիմնադրամին անհատույց և անժամկետ օգտագործման իրավունքով հատկացնելու որոշումները։ Այսպիսով փաստացի մենք ակադեմիական քաղաքի հարցը ֆիզիկական մասով տեղափոխում ենք գործնական փուլ, որին հաջորդելու է նաև հայեցակարգային աշխատանքների փուլը, ինչի ընթացքում կվերջնականացվեն ակադեմիական քաղաքում տեղակայվող գիտահետազոտական ինստիտուտների և բուհերի կառուցվածքն ու կառավարման ձևերը։ Նշեմ, որ ակադեմիական քաղաք հիմնադրամի ստեղծման որոշման նախագիծը իր բնույթով նորմատիվ իրավական ակտ չէր և պարտադիր չէր ներկայացնել հանրային քննարկման, սակայն այն թե տեղադրվել է հանրային քննարկման հարթակում, թե կազմակերպվել է հանրային լսում, նպատակ ունենալով ապահովել առավել մեծ թափանցիկություն ու մասնակցայնություն այս գործընթացի բոլոր բաղադրիչների նկատմամբ։ Խնդրում եմ հաստատել, շնորհակալություն։